Aziz Samveli Ağacanyan, Հրետանավոր. Ծնվել է 2001 թվականին Արմավիրի մարզի Արմավիր քաղաքում։ Ընդունվելով Հայ-ամերիկյան համալսարան 2019 թվականին զորակոչվել է բանակ։ Մարտեր է մղել ջրականում, Հրետանու կրակով զգալի կորուստներ պատճառել թշնամուն։ 21 օր ոսողի դեմ կռվել է Քաջաբար, վերջին զանգն անելով հոկտեմբերի 18-ին։ Հենց այդ օրն էլ ընկել է արկի պայթյունից, անուն հայրենիքին։